Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վելյուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, սեղմեք զանգակ և գրեք ձեր ցանկությունները, ինչպես նաև կարող եք բաժանորդագրվել մեր Telegram-ի, Լատինատար Telegram-ի ազգասերներ էջին, որը ազատ հարթակ է, կարող եք խոսել ազգային հարցերի մասին։ Կարող եք գրել նաև ձեր ցանկությունները էջի տակ և կիսվել ձեր ընկերների հետ, քանի որ այն իրենից ներկայացնում է նաև ազգային և բացատրական դաստիարակչական ծրագիր։ Նախ ուզում եմ ես այսօր խոսել ընդհանուր տարածաշրջանի դեպքերից, կանրադառնամ նաև Պուտինի շանտաժին, Գազպրոմի, ինչպես է շանտաժանում Եվրոպային, իրականում ինչ է կատարվում այստեղ։ Հայաստանից դրությունը դեռ բոլորը տեսնում են սահմանին լարված իրավիճակ են պահում, իսկ ես հրամանի հետևում կանգնողները իհարկե էլի ռուսներն են, ամբողջը կատարվում է նրա համար, որ տեսեք ամեն ԱՄՆ-ի որևէ պաշտոնյա արևմտյան Հայաստան այցելելուց կամ Իրանի ղեկավարների այցելությունից կամ որևէ հայտարարությունից հետո կամ ԱՄՆ պետքարտուղարի կամ որևէ մարդու զանգից հետո Ադրբեջան Հայաստան հարցի վերաբերյալ ռուսները հրարում են Ադրբեջանին, որ նա կրակի սահմաններին ստեղծի արհեստականորեն լարված իրավիճակ։ Եվ դրանով փորձելով ցույց տալ, որ դեռ իրենք կան, դեռ իրենք են որոշելու տարածաշրջանի բախտը, բայց այդպես չի կարող լինել, քանի որ ամբողջ իրավիճակը նրանք չեն վերահսկում, նրանք կարող են, ինչպես ես երեկ նշեցի, իրենց դիվերսիոն խմբերի միջոցով կազմակերպել ինչ-որ վախի մթնոլորտներ, բայց դրանից ավել նրանք չեն գնում, քանի որ նրանք հիմա ընկել են իրենց ձեռքով սարքած այնպիսի մի մեծ թակարդի մեջ, որից դուրս գալը նրանց համար շատ դժվար է լինելու։ Խոսքը հիմա ես կասեմ ուկրաինական պատերազմի, ոչ թե պատերազմի դեպքերն եմ ցույց տալու, այլ ցույց եմ տալու ինչ էին նրանք նախատեսել և ինչ ստացվեց նրանց մոտ։ Ամբողջ էությունը նաև, որ նրանք նախատեսել են ինչպես, նախ սկզնական շրջանում կաշարքով աշխարհի ղեկավարներին անեն իրենց կողմը, հետո աշխարհին ինչպես գազամուղները երակներն են մարդու, հա, աշխարհի տնտեսական երակները պահեն իրենց ձեռքում, հետո որ իրենց ուզած նվաճում անեն, վախեցնելով արևմուտքին, որ գազը կփակեն եւ այլն, որպեսզի նրանք համաձայնվեն իրենց նվաճողական քաղաքականության հետ։ Բայց ինչ որ նրանք ասում էին, գովազդում էին անընդհատ 10 տարով ասում էին, որ Եվրոպա մեզնից կախված է, պետք եղավ կմրսացնենք եւ այլն, մինչեւ հիմա էլ այդպիսի ռոպագանդա է գնում ռուսական հեռուստատեսությամբ, իբր թե Եվրոպայում սկսել են ստադիոնները բաժանել փոքր-փոքր քնելատեղերի, որ մարդիկ կան քնեն, չմրսեն եւ այլն, ժողովուրդ ջան, սա լրիվ սուտ է, ովքեր ապրում են Ռուսաստանի տարածքում, ասեմ ձեզ, որ սա կատարյալ սուտ է, այսպիսի բան չկա Եվրոպայում։ Ոչ մեկ տներից մարդկանց չի հանելու տանի ստադիոններում քնացնելու, նման բան չկա, ոչ մի նման գործողություն չի կատարվում։ Կարող է ինչ որ մեկը ցույց է տվել իրենց համար, ես իմ հնարավոր, ասենք, տարբերակ, եթե շատ ցուրտ լինի, բայց այդպիսի բան աշխատաշ Եվրոպայում չկա։ Իրականում ինչ են անում Գազպրոմը, ինչպես իրեն, ինչու էսպես եղավ, որ Գազպրոմը փորձեց իրեն պետության ամբողջ գործը վերցնել իր ձեռքը։ Բոլորը դեռ գիտեք, որ Պուտինը հենց որ իշխանության եկավ, աշխարհի ամենամեծ գազային ընկերությունը, որը ռուսական Խադարկովսկու ընկերությունն էր, նրա ձեռքից խլեց։ Խլեց եւ ստեղծեց այդ Գազպրոմը, սկզբում ինչ որ Ռուսիա, ինչ որ անկապ, անհայտ ինչ որ ընկերություններ, քիչ-քիչ մեծացավ, այդ ամբողջը դարձավ ռուսական Գազպրոմ։ Եվ հենց այնպես չէր, որ Միլլերին իբր թույնել են, իբր սա են, արեն այն արեն։ Ինչու, քանի որ նրանք կարողացել էին Պուտինին զեկուցել ավելի շատ, հասկանում եք, նույնիսկ իրենց մեջ են եղել այդ առնետությունը, զեկուցել են, որ Գազպրոմը եւ այլն ավելի մեծ աշխարհի վրա իշխանություն ունի, քան իրականություն ունի։ Իրականությամբ զիջել են, նրան զեկուցել են իրեն ենթականեր, որ նրանք կարող են ամբողջությամբ աշխարհին տիրել, բայց իրականում այդպիսի բան չկա։ Գազպրոմը իրեն հյուսիսային հոսքով եւ հոսքի երկուսով Եվրոպային կարող էր մինչեւ պատերազմը մատուցել է ամբողջ Ռուսաստանի, Եվրոպայի գազային արտադրության 40%-ը։ Սա իրականություն է, նա չի մատուցել գազի 100% ծառայություն, մատուցել է 40%-ը, որը առելի գումար է, հիմա այս գումարներով կասեմ, որ պատկերացնենք։ Եվ երկրորդը, երբ որ նա ուզում էր կառուցել, այսինքն շտապեց, երկրորդը, որ նա կառուցել վերջացներ, ձգձգվեց, այո, ԱՄՆ-ն հասկացավ, որ Ռուսաստանը ինչ անելու, քանի որ նրան հատուկ հետախուզականները Եվրոպայի ասացին, որ այդ երկրորդը կառուցելու է, որ Եվրոպային իր ճանկերի մեջ պահի, որ երկիր ուզենա գրավի։ Դրա համար պատերազմը, որ սկսեց, նա սկսեց իրեն գազային շանտաժը։ Այսինքն Եվրոպային տված նրա գազը անցած տարի մինչև պատերազմը եղել է 160 միլիարդ խորամատ մետր գազ։
Այսօրվա դրությամբ Եվրոպայի այնպիսի երկրները, ինչպես են Սամանային Ռուսաստան, Լատվա, Լիտվա, Էստոնիա, Ֆինլանդիա, Լեհաստան եւ մյուսները արդեն հրաժարվել են, լրիվ են հրաժարվել գազից, գազից շատ զարմանալիորեն, իշքան էլ ցույց տանի փր Բուլղարիան ամենավատ վիճակում է, բայց Բուլղարիան գտնելով այլ ընտրանքային հոսանքի աղբյուրներ եւ այլ շուկաներից գնելով այլ էներգակիրներ, Բուլղարիան էլ հրաժարվեց գազից։ Իսկ Եվրոպայի մատուցվող գազը Ռուսաստանը մինչեւ որ հրաժարվեն, որ ինքը ամոթով դուրս չգա, ստից ասում է, «Էս խողովակն է փչացել նրա, ես իմ շարժիչն է փչացել ժամանակավոր կանգնել է» եւ այլն։ Ռուսաստանը գնալով տարվա սկզբից մինչեւ այժմ իջեցրել էր, անկում էր տվել Եվրոպայում 10%-ի, իսկ վերջին հուլիս ամսվա մինչեւ վերջ 35%-ի, այսինքն 35% միայն մեկ ամսում անկում է տվել։ Ինչով է փոխարինելու Եվրոպան գազը եւ Պուտինը ինչպես է ցույց տալիս, թե ինքը կմրսածնի Եվրոպային եւ այլն։ Նախ ասեմ ձեզ, որ Ռուսաստանի հետ Սիլը, Սիբիրի եւ այլն, այսպես որ գովազդում էին 100 տարի Ռուսաստանը ուժեղա, սա իրականում Չինաստան գնացող ամենա, ասեմ ձեզ, ամենամեծ այդ Չուբայսի սխալը եղել էր, որ նա խափել էր, թե եթե Եվրոպան քթի տակ է, բոլորը Պուտինի մոտիկներն են, իրեն ասում են ինչքան է գնացել, Չինաստանի ճանապարհը ինչքան է մոտ լինեին, Պուտինին խափվել է, խափվել է ոչ թե փողեն գցել, խափել են որ շատ են կարը, այդ արանքի տեխնիկական մասն են գցել։ Ուրեմն լավագույն դեպքում Չինաստանին, լավագույն դեպքում, եթե այս տարի ավարտեն բոլոր գործերը, նույնիսկ մինչև 5-ից 7 տարվա կտրվածքով, լավագույն դեպքում բացի խողովակաշարից եւ նաեւ գահեղու գազի մատուցումից Չինաստանը կստանա 38 միլիարդ խորանարդ մետր։ Այսինքն այն, որ ասում են, մեր Չինաստանը կփոխարինի Եվրոպայի տեղը, սա լրիվ սուտ է։ Ամբողջ թուրքական հոսքով, որը Թուրքիան փորձում է այդ արանքը Եվրոպայի իբր աշխին լավ երևալ, թուրքական հոսքով մաքսիմումը կարողանալու է ուղարկել 18 միլիարդ խորանարդ Եվրոպա։ Եվ հաշվի առնենք, որ Ադրբեջանի հետ պայմանագիրը ընդքե 20 միլիարդ, բայց Ադրբեջանը դեռ չի սկսում, որովհետև այնտեղ իրար մեջ Ռուսաստանի հետ հակասություններ կան, ընդունենք ամբողջ Եվրոպա ուղարկած գազը, թեկուզ Ադրբեջանը համաձայնվի ռուսականները ուղարկել, թող լինի 38 միլիարդ, այսինքն 160-ի դիմաց 38, դա 22% գազն է անում Եվրոպայի մատուցման։ Ի դրա համար Եվրոպայի երկրները շատ արագ անցել են, թեկուզ մի քիչ թանկ, ինչպես ասում են նրանք, մենք կվճարենք թանկ, բայց մենք համաձայնենք Ռուսաստանի կախվածությունից ազատվենք, ինչպես ասեց Շոլցը։ Եվ դրա համար Գերմանիան կարողացավ անակնկալ ձևով մատուց ուղարկել Ուկրաինա այն զենքերը, որոնք նույնիսկ գերմանական բանակը չունի։ Լավագույն զենքերը փորձարկել են եւ միանգամից արտադրության գնալուց առաջի խմբականակը գնում է Ուկրաինա։ Ահա հենց այսպիսի ձևով դիմադրելով Պուտինին, որ նա ցանկանում է աշխարհին դիրել, իր ձեռքում պահելով երակները, գազային երակները, որպեսզի նրանք իրեն ենթարկվեն։ Այս ամբողջ ընդհանուր պատերազմը, չես, աշոտաժի մեջ իրականությունը նաև որ Ռուսաստանը չունի, բացի նրանից գազախողովակները, Ռուսաստանը չունի նորագույն տեխնոլոգիաներ։ Նա փակել է Եվրոպայի եկող Սիմենսի, հենց Սիմենսի սարքածը, հաղորդումներից մեկում ասել եմ, որ Սիմենսի հիմա այն ընկերությունը դառել, որը չի զբաղվում տեխնիկական, տնտեսական այդպիսի արտադրությամբ, նա զբաղվում է ավելի հզոր գազային, հիմնականում այդ ամբողջ գազային, նավթային հանքերի տեխնիկաների արտադրությամբ, ունիչալուս մեր տան մոտ է հենց այդ մի գրասենյակը, երևում է դրսից, հա, հենց Սիմենսի նորոգած գիծը չի կարողանում օգտագործել, ինչու, որտեղ նա գտնվում է սանկցիաների տակ։ Հիմա Ռուսաստանից եկող, նաև Ռուսաստանից կանգնել է ամենամեծ գազամուղը, որը լրիվ գտնվում է եվրոպական նորագույն շինարարության տակ, դա հենց հյուսիսային Սառուցյալ օվկիանոսից եկող գազն է, որը ես ինչպես ասում եի, որ հանում էին շատ թանկեր, նավթն ու գազը, այդ ամբողջ տեխնիկան կմվել էր, բնականաբար Ռուսաստանը ոչինչ չունի արտադրվող, այդ ամբողջ տեխնիկան կմվել էր հենց Գերմանիայից։ Այսինքն այդ տեխնիկան, որը չունի տեխնիկական սպասարկում, ինչպես ինքնաթիռները չունեն, որոնք կարող են շուտով ընկնել, ով որ թռնում է ռուսական ավիաուղիներով Գերևա շուտով, խլված են ինքնաթիռները, որ Եվրոպային հետ չեն տվել, ուղղակի թռնում է այդ ինքնաթիռը առանց տեղ սպասարկման։ Նույնն է այդ գազն, գազը չի կարողանում արտադրել, ուղղակի գազը ավելի բարդ բան է, չեն կարողանում, որտեղ կանգնեցրել են հենց հյուսիսային Սառուցյալ օվկիանոսի հանքը, չի կարողանում արտադրել։ Իսկ Եվրոպայում հիմա անցել են այլ ընտրանքային, բացի ուրիշ երկրներից առնելուն, անցել են այլ ընտրանքային կանաչ էներգիային, որը մենք տեսնում ենք ամենօր գովազդում են, ամենօր ցույց են տալիս, ինչպես են անում, որտեղ են անում, ինչքան են ավելացնում քամինի, արևնե եւ այլն։ Մի խոսքով, ասածս նաեւ որ Ռուսաստանը փորձում է, Պուտինը փորձում է իր ձեռքում պահել
աշխարհի խաղաղարտերը օգտագործելով Գազպրոմը որպես զենք, ինչպես ասում են բոլոր արևմտյան ղեկավարները։ Բայց Գազպրոմը որպես զենք օգտագործելը դա նրա մտահղացումը չի եղել։ Առաջին անգամ այսպիսի մտահղացում կատարել է անգլիական British Petroleum-ը, որը անգլիական կայսրության ամենալավ ժամանակաշրջանից հետո սկսում էր նավթի հանքերը օգտագործելու կամ նավթ հանելու համար պատրվակ բռնելու, ինչպես հին West India ընկերություններ կամ մյուսներն էլ հոլանդական, դրա պատրվակով պատերազմներ հրահրել և այդ տարածքներից հանել օգտակար հանքերը։ Նույնն էլ հիմա անում է Ռուսաստանը, պատերազմ է հրահրում այդ տարածքներից հանելով կամ այդ տարածքների վրա հարձակվելով կամ իր լծակները օգտագործելով որպես գազային սառեցման, այսպիսի պրոցես, որ կարող է գազը սառեցնի, փակի, տնտեսությունները վատացնի և այլն։ Իրականում Եվրոպայում այո, կա թանկացումներ, կան, այնպես չի, որ ամեն ինչը 100% փակել է, ես ցեզ ասում եմ, բայց այնպես էլ չի, որ 100% կամ ինչպես ավելի ճիշտ ասեմ, 70%, այսպես ասենք, երկիրը գտնվում է վատ վիճակում։ Հակառակն է, մոտավորապես այդ գազի պակասը ըստ որոշ հաշվարկների մինչև տարվա վերջ կլինի անկումը 10-15%, որը կտնեն բոլորը խնայողության վրա, ասում են երկրում խնայողությունը լինելու է, որ գիշերվա ժամերի 1-ում է հոսանքները, փողոցի լույսերը կանջատեն, նշանավոր բոլոր այդ ազգային հուշարձանների վրայի լույսերը գիշերը 12-ից հետո կանջատվեն և նման շատ այլ բաներ։ Այնպես որ կկարողանան խնայել, անցկացնել մինչև հաջորդ տարի։ Երկրներ կային, որոնք հայտարարում էին, որ 7 տարի, 8 տարի է մեզ պետք ռուսական գազից ազատվելու համար, բայց ամեն ամիս կատարած աշխատանքը ժողովրդին ցույց տալով ցույց են տալիս, որ այդ 7-8 տարին երկրներ կան կրճատել սարքել են 1-2 տարի, իսկ երկիր կա սարքել են մինչև այս տարվա վերջ, կեսը սարքել են մինչև նոյեմբեր և այլն։ Օրինակ Գերմանիան, որ ասում էր մինչև 2027-30 թիվ պետք է ընդհանրապես հրաժարվի ռուսական գազից, հետո հայտարարեց, որ 24 թիվ, իսկ ես արդեն նոր հայտարարության մեջ, որ Գերմանիան արդեն իր էներգետիկ իրավիճակը բավական ամրացրել է և մաքսիմում կարող է օգտվել մինչև 2023 թվականի նոր տարուց մի քանի ամիս հետո ռուսական գազից մաքսիմում ունենալ պայմանագրի շրջանակներում որոշ քանակությամբ։ Այսինքն, եթե գազն էլ չգա, նա կրիզիս չի ունենա։ Անընդհատ վախեցնում են այդ պրոպագանդայը, որ վերջ Եվրոպան սառելու է, սա թանկացնում են և այլն, այո, ամեն ինչը սնունդը թանկացել է, բնականաբար էներգակիրը թանկացել է, սնունդը թանկանում է։ Ոչ միայն սնունդը, այլ մնացածը, բայց որ երկիրը վերանա ընդհանրապես, նման բան գոյություն չունի արգելիներս։ Դրա համար էլ Պուտինյան քաղաքականությունը կռախ է կրելու ոչ միայն այս տարածաշրջանում, այլ նաև իր երկրում, քանի որ երկրում սկսվել է մեկ այլ բան, որը ավելի անտանելի վիճակ է ստեղծելու նրանց համար, դա հենց հացի խնդիրն է։ Հիմա ես բացատրեմ ինչի։ Նախ հացի արտադրության բոլոր նորակույտ միջոցները, որը դրվել էր Ռուսաստանի հսկա պետական հաց արտադրողների կամ հսկա ֆերմաների մեջ, դա Հայաստանը չի, որ մեր կողմ գործարան լինի, մնացածը բոլորը կոոպերատիվ։ Ռուսաստանը, ինչպես գիտեք, կա հանրային հաց, Ուկրաինան էլ ունի հանրային պետական գործարաններ դեռ կան, այո, պետության հետ, էլի սեփական են, բայց պետության վերահսկողության տակ գործաներ, որոնք հաց են արտադրում, այդ բոլոր տեխնիկաների տեղ սպասարկման ժամկետը նույնպես լրացել է, նրանք չեն կարողանում հաց արտադրել։ Սա չի նշանակում, որ Ռուսաստանը կունենա սովի խնդիր, սա նշանակում է, որ Ռուսաստանը կունենա հացի պատրաստման ձևի և որակի խնդիր։ Այսինքն, եթե նրանք ալրաղացից չեն կարողանալու հանել այն ալուրը, որը պետք է, չեն կարողանալու արտադրել այն հացամթերքը, այն թխված կեղենը, բուլ կեղենը, կլինի հին խորթային միությանը, հիշում եք, չէ, որ այն, որ հացը գնում էր մեջը, սենց կապույտ կեղտ ու բան էր լինում է, սենց սեղմած խմորներ, ծանր, այդ ծանր խմորով հացերն արտադրվելու են, փափուկ նորմալ հացերը չի արտադրվելու։ Ով չի տեսել դա, ես ձեզ ասեմ, որ դա ահավոր բան էր, տենց համով է չէր, խորթային միության հիմնականում դա լինում էր, տենց կտոր հացեն բաների մեջ էր լինում, բուխանկետի մեջ էր լինում, ինչ-որ բաների մեջ զզվելի, սենց կտոր էր զգում, որ չի մշակվե, սենց քարոտ կտորներ էր լինում, հիմա պարկաստով ոչ մի հաց արտադրություն, առավել ևս սեփական պետական չկա նման բան խորհրդային միության ժամանակ կար, ով մոռացել է կհիշի, իսկ ով չի տեսել ավելի երիտասարդ է, խորհուրդ չեմ տա, որովհետև ահավոր վատ էր, խորհրդային միության ժամանակ կար հացի վերամշակում, այդ հացը տանում աղում էին, նորից խառնում էին սնունդի հետ, այդ վերամշակված հացը դառնում էր ահավոր զզվելի ուտելու հաց, վաճառում էին խանութներում, կրկին անգամ մարդկանց վրա։
Հիմա Ռուսաստանում նորից գնալու է հացի այդ ձևի արտադրությունը։ Իսկ պատերազմի իրավիճակում Ռուսաստան իշքան է հեռահար հրթիռ է գցում այստեղ այնտեղ, նա չի կարողանում որևէ հարցով լուծում տա։ Ինչու՞, որովհետև պատերազմը այն վիճակը չի, որ այսպես միանգամից որոշես քո ուզածով գնա։ Եվ Ուկրաինան էլ այն երկիրը չդարձավ աշխարհի համար, որը կարողանան ուղղակի նվեր տան։ Այստեղ որոշվում է հենց Ռուսաստանի լինել չլինելու արդեն հարցը։ Ուկրաինան նա ինքը սարքեց, այն փորձվածապես երկու ոտով ընկավ թակարդը, եւ ինքը որոշեց իրեն լինել չլինելու հարցը։ Հիմիկվա այդ զենքերի առելի քանակությունը, որ արևմուտքից գնում է Ուկրաինա, սա Կերևա, ասել եմ, օգոստոսի կեսերից հետո մինչև սեպտեմբերի մոտ կզգաք արդեն նոր, որովհետև ինստրուկտաժն անցնում, նոր սովորում են զենքերը կրակելու ձևերը։ Իսկ ինչ վերաբերվում է Չինաստանի եւ Թայվանի պատերազմական իրավիճակին, ես ձեզ ասեմ, որ այդպիսի բան չի լինելու։ Չինաստանը չկա այդքան, որ փորձի արևմուտքին խփել, քանի որ Չինաստանի ռեզերվները, լրիվ ռեզերվները գտնվում են հենց ԱՄՆ-ի ձեռքում, եւ անակնկալ կերպով կարող են ԱՄՆ-ն միանգամից փակել Չինաստանը, ուղղակի շնչահեղձ կլինի։ Սա նույնպես մեծ խաղի մի արդյունք է, որով ցույց տրվի իբր դեռ Պուտինի հետ մարդ կա եւ այլն։ Ինչ վերաբերվում է Թուրքիային, ես ձեզ ասեմ հարգելիներս, որ Թուրքիայի բանկը արդեն հայտարարել է ամսի 1-ից, Երևանից հայտարարել է, որ ինքն ընդհանրապես չի տալու մեծ ընկերություններին լիրայով կրեդիտներ։ Հասկանում չէ՞, լիրան արդեն որպես բանկային մեծ միջոց արդեն չի աշխատում։ Էս էլ նրանց տնտեսության մասին, այսինքն լիրայով կրեդիտ չկա, որպեսզի շատ արագ է կատարվում արժե զրկումը, պատյաստ մեկ, չէ՞, մեծ ընկերություն, ասենք, դրսի հետ առևտուր է անում, նրա համար շատ ձեռք է տալիս լիրայով վերցնի, լիրան արժե զրկվի, լիրայով տա։ Դրա համար լիրան դուրս է գալիս արդեն մեծ կրեդիտավորումից, ինչը նաև հղի է նրանով, որ կարող է շատ մեծ արժե զրկում ունենալ։ Ահա այսպիսի ընդհանուր լուրեր կան աշխարհից, հարգելիներս, ես փորձում եմ ներկայացնել հաճիճ ու ճիշտ, երկար խոսելու համար պետք է ինչ-որ ժամանակ երկար հատկացնել, իսկ հաճիճը ամենաճիշտն է։ Ուզում եմ ասել, որ հարգելիներս, հայրենիքը, մեր երկիրը միշտ էլ գտնվել է այս լարված վիճակում։ Տարբեր տարածաշրջանների ազդեցությունը մեր վրա միշտ եղել է, բայց մենք վերջաբանի համար եմ էլի ասում, չպիտի ցանկացած տեղ կորցնենք մեր հայ լինելը։ Այսօր օրինակ ես ահա որ վատ եմ զգացել, տեսնելով մի հայ կնոջ, նոր էր եկել Ուկրաինայից, որի երեխաները խոսում էին ռուսերեն։ Ու ինքը չէր կարողանում խոսել, փորձեցի օգնեմ, տեսա հայերեն ա կանչում երեխեքին, ասի երեխեքին, ինչի եք խոսում ռուսերեն, մենք հայերեն գիտենք, բայց մեզ դուր չի գալիս, ու մայրը ձան չանեց, ասի դա ձեր համար պրոբլեմա, որ դուք հայերեն խոսել գիտեք ու դուրները չի գալիս։ Ասեցի ու գնացի։ Ու սրտի ցավը, որտեղ երկու երեխա փորձում են ռուսերեն խոսել։ Ես ասացս նաև, որ կյանքում չփորձեք ունենց անեք, որ ձեր երեխաները կորցնեն արմատը։ Երբ որ կորցնենք արմատը, կկորցնենք ընդհանրապես դունկինքները, ձեր ազգը, ձեր պետությունը։ Որևէ երկրի անուն ձեռք բերելով, ես ապրում եմ Գերմանիա, ես գերմանացի եմ, այդպես մի հատ երկչույկ կա, բոլորը ճանաչում եք, սուտի պլյուս 18 կլիպ հանող խոսում այն մեկը, ես ամերիկացի եմ, ոչ, դուք որտեղ էլ ապրեք, դուք ծնվել ու հոգով հայ եք, հայ մնալը ամենակարևոր բանն է մեր համար։ Եվ հիշեք, որ մեր երկիրը ինչքան է տանջանքների միջով է անցնում, ինչքան է վայրի վերումներ է լինում, տնտեսական եւ այլն, մարդկանց զոհերը հայ ազգը չի վերանալու, որովհետեւ հայ ազգը ապրում է այնտեղ, որտեղ պետք է, դա իր հողն է, դա պապենական հողն է։ Հայ ազգը չի վերանալու, ինչքան էլ ցանկանան հայ ազգին վերացնել, չի ստացվելու։ Մի անգամ փորձեցին եղեռնանել, դրա տասնապատիկը ստացան բոլոր անող ազգերը։ Իրենց մաշկի վրա էսի նկատի ունեմ հրեաների։ Զգացին դրա համար, հիմա իրենք ավելի փափուկ քաղաքականության են գնում։ Բայց սրա մասին կխոսեմ մեկ այլ անգամ, ինչու են նրանք այս միջնորդի դերը կատարում, որպեսզի իրենք իրենց էլ ապահովեն։ Ուզում եմ մաղթել ձեզ լավ օր, ստեսություն ձեզ։